Նոյեմբերի 9-ին ռուսական Յարոսլավլ քաղաքում սեփական բնակարանի շեմին հայտնաբերվել է Յարոսլավլի մսգիթի երկրորդ իմամ 29-ամյա Արթուր Մանուկյանի դին։ Լրատվամիջոցների հաղորդման համաձայն երիտասարդը մահացել է հրազենային վնասվածքից։ Մարդասպանը Արթուր Մանուկյանի վրա կրակել է 5 անգամ։ Ստացված վնասվածքներից տղամարդը տեղում մահացել է։ Հանցագործության գործիքը եղել է խլացուցիչով, որի արդյունքում շենքի բնակիչները, այդ թվում սպանվողի ընտանիքի անդամները, կրակոցի ձայնը չեն լսել։ Առայժմ հակասական են տվյալները հայկական անունազգանունով անձի ազգային պատկանելության մասին։ Որոշ աղբյուրներ նշում են, որ սպանվածի հայրը ազգությամբ հայ է, մայրը թաթար, այլ աղբյուրներ նրան ներկայացնում են ազգությամբ քուրդ։ Քնչական վարչությունում դեռ չեն պարզել, թե սպանության որ վարկածն է առավել հավանական։ Չի բացառվում, որ հանցագործությունը կատարված լինի ազգային հողի վրա կամ պատվերով։ Հատկանշական է, որ սպանությունը կատարվել է այն ժամանակահատվածում, երբ մուսուլմանները նշում են ամենակարևոր հոգևոր տոներից մեկը՝ Կուրբան Բայրամը։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, ընթանում է հետաքննություն։